Սեկան պաշտոնական կարծիքով։ Ասելով, որ այն նախագիծը, որ դրված է սեղանին և քննարկման, պետք է վերատեսության ենթարկել, որովհետև այդ չափորոշչի հիման վրա ստեղծված դասագրքերը լինելու են ավելի վատը։ Եվ Մայրաթուրսուն Պեչմիածինը կոչ էր անում հայրենի կառավարությանը դադարեցնել քննարկումները պետական չափորոշչի վերաբերյալ, քննարկումներում ներգրավել մասնագիտական կառույցներին, հաշվի առնելով նաև Սփյուռքի պահանջները։ Եվ պետք է ձևակերպել մեկ պահանջ, ինչպիսի մարդ և քաղաքացի ենք մենք ցանկանում կերտել, ինչ ազգային արժեքներով։ Եվ երկրորդ պարագան, որ Մայրաթուրսուն Պեչմիածինը բարձրաձայնեց, հայոց եկեղեցու պատմություն առարկային էր վերաբերում։ Նույն հանձնախումբը նաև կարծիք հայտնեց, որ մեզ համար մերժելի են այս առարկան դուրս անել հանրակրթությունից և ինտեգրել մյուս առարկաների մեջ։ Այն ժամանակ էլ մենք արդեն զգում ենք, որ այս ինտեգրման ճակերտավոր շնորհիվ կորելու է ամբողջ առարկա։ Եվ դժբախտաբար, երբ որ նոր դասագրքերը տպագրվեցին, մենք տեսանք, որ իսկապես այս դասագրքերում հայոց եկեղեցին չկա։ Իսկ նոր դասագիրքը լի է եկեղեցագիտական, պատմագիտական, մեթոդաբանական սխալներով։ Եվ այստեղ մենք տեսնում ենք հստակորեն արժեքային համակարգի փոփոխություն։ Եվ բարձրացված իսկապես արդարացի քննադատումների պատճառն այն է, որ սա պարզապես նախերգանքն է։ Այս դասագրքին հաջորդելու են այլ դասագրքեր։ Եվ երբ Մայրաթուրսուն Պեչմիածինը ժամանակին դեռևս 3 տարի առաջ զգուշացնում էր, որ նման հանրակրթության պետական չափորոշչի հիման վրա չենք կարող ստեղծել իսկապես դասագրքեր, որոնք կդասիրակեն և կկրթեն մեր սերունդներին ազգային ոգով, Մայրաթուրի ձայնը չլսվեց։ Եվ մենք տեսանք այն, ինչ որ հիմա տեղի ունեցա։ Եվ իսկապես մի կարևոր արձանագրում է պետք է կատարել, որ ծրագրով նախատեսված անգամ թեմաները չկան այս դասագրքում, իսկ ծրագրով նախատեսված բազում եկեղեցական թեմաներ կան, որոնք կամ ընդհանրապես չկան այս դասագրքում, իսկ եղածներն էլ կսկտուր են հատվածական և չեն կարող աշակերտի մոտ ամբողջական պատկերացում կազմել տալ տվյալ նյութի մասին։ Սխալ են նաև ձևակերպված որոշակի եկեղեցագիտական եզրույթներ, ինչպես օրինակ ձեռնադրությունը, նվիրապետական կարգն է սխալ, իսկ նրանք պարզապես պետք է մեկ բան անեին, բացեին հայոց եկեղեցու պատմություն առարկայի դասագրքերը, և գոնե աչքի անցկացնեին, վստահ են, որ չեն սխալվի այս հարցում։ Առաջում եմ սխալ։ Ես մի դարձում անեմ, ուրեմն ես չֆիքսացի, արդյոք Միքայել Սուրբանյանը կամ Այզակյանը մասին ամբողջացնում է ցանկը։ Դասագրքի հետ կապված մեր բոլոր վերապահումները, բոլոր դիտարկումները մենք առանձին նամակով ուղարկել ենք կրթության ուշակության ապարատին։ Կարծում արդեն մի ամիս դրանցել է, որևէ արձագանք չունեն։ Իհարկե, այդ ընթացքում իրենք քննարկումներ են կազմակերպել, այդ քննարկումներին է որևէ լավաշ չեն կերել։ Սա կուզեմ արձանագրել որպես փաստ։ Այն մենք գիտենք, որ Սփյուռքի հայկական դպրոցներում էլ հայոց պատմություն են ասում։ Այնտեղի մասով ինչ մտահոգություններ կան, ինչ է արվում և ինչ տեղեկություններ ունենք, այս նոր դասագրքերը արդեն հասել են Սփյուռքի հայկական դպրոցներին։ Ուրեմն Սփյուռքը բացարձակապես պարտավորված չէ առաջնորդվել այս տեղի նախարարության առաջնորդներով, բայց իհարկե որոշակի ուղենշային արժեքներ են դասագրքերը։ Եվ վտանգներից մեկն է հենց այն է, որ այն թեմաները, որոնք որ տարիներ շարունակ Սփյուռքի համար ոգեշնչման ապրելու հարաբերության խորհրդանիշ են դարձել, այդ քանի թեմաներն են չերարկում և չեզոքացում։ Օրինակ վարդանան պատմության դժվարներով Սփյուռքում սերումներ են եղած։ Հայտնի, Արարատի, Սփյուռքի, եթե Սփյուռքի փոքր ինչ ուսումնասիրություն կատարել, եթե Սփյուռքի
ինչ խորհրդանիշեր կան, քրթուն գործընթացը ձևավորվել է հայկական պահպանվելու հայկական ինքնությունը։ Հիմնական պատմերից մեկը նաև դա է։ Եվ փաստորեն ոչ ոք չէ Հայաստանում որոշակի պատմներ ստեղծում։ Այն նաև հատկապես քրթուն։ Քրթուն միշտ ավանդաբար այդ թեմաները, այդ ոգին, այդ թեմատիկան պահպանում է, բայց այս դասակրտի դատարակությունից հետո, այս մոտեցումների փոփոխությունից հետո մեծապես հասանելի է դինելու այս թեմայով։ Եվ ես ուղղակի նշում եմ, որ քրթի ևս ուշադրի մտածում է, նա անդրադառնում է այս դասակրտի ներկայացուցիչների մոտեցումների հետ։ Բանալես ծառայ մասնակցության մեջ եղա։ Հատվում տեղեկ, որ պետքես խորհրդանանունքը այս հարցը բարձրացվեց հավարության հարցի պատասխանի ժամանակ, երբ պետքսը նախարար Ջանա Անդրեասյանը ցածրուկ արտահայտվեց, ասելով, որ իրենք չեն փոխելու, բառացի հիմա չեմ հիշում կոնկրետ դեպքերը, բայց միտքը հետագալ է, որ իրենք չեն փոխելու, ինչ էլ ուզում եք արեք, և իրենց նաև Նիկոլ Փաշինյանի մյուսների այդ հրատրաբանությունը այնպիսին է, որ պետք է արժեքային փոփոխություն լինի, մենք սխալ ենք, պետք է վերաիմաստավորենք մեր ընկալումները պատմության, հերոսների նկատմամբ, չգիտեմ, կամ հակահերոսների նկատմամբ, և միևնույնն է, ինչքան էլ բողոք եք, գոհեք, այս դասագիրքը չի փոխվելու և չի հանվելու կրթական ծրագրից, սրա վերաբերյալ ինչ ասեք, մեկ էլ արդյոք սրբազան դուք ասացիք, որ սա նախապատրաստվել է դեռ տարիներ առաջ, խնդրեի մի քիչ և ժամանակաձևերը դրորեն և անվանական պարզաբանեք, թե ինչ նկատի ունեք, ում կողմից և երբ այս էր այս ամենը նախապատրաստվում։ Առաջին հարցին ես պատասխանեմ, փորձեմ պատասխանեմ, հետո Արշակ Սրբազանը ուղղված հարցը։ Ուրեմն, ուղին նախարարի հայտարարությունը ինքը բնորոշում է այսօրվա կառավարության և իշխանության ընդհանուր մտածելակերպը և վարվելակերպը, որոնք հիացած են իրենք իրենցով, հիացում են ապրում և առաջնորդում են միապետական Լյուդովիկյան սկզբունքով, կարծում են պետությունը իրենք է։ Իրենք չգիտեն, որ իրենք չեն պետություն, իրենք ընդամենը ժամանակավոր մի ֆազ է, մի քուր է, այս պետության մեջ։ Իրենք նույնացնում են իրենց պետության հետ։ Եվ այդ ամբարդավանությունը, որ իրենց բնորոշ է, և բոլոր հետափոխադրամների է բնորոշ, միշտ ասել է, բոլոր հետափոխադրամների բնորոշ ամբարդավանություն, որոնք կարծում են, թե պիտի հեղաշրջեն, ինչպես սովետներն էին, չէ, քանդում էին աշխարհը մինչև հիմքերը և նոր աշխարհ էին կառուցում, ինչ կառուցեցին, բոլորին հայտնի է։ Այդ կառուցի կլադակների տակ ենք առ այսօր։ Ուրեմն այդ մոտեցումն է, որ մեզ համար նաև անընդունելի։ Եվ չգործակցել հայ իրականության մեջ գոյություն ունեցող հարատև ամենաերկար երմնայում կառույցի հետ եկեղեցին է, սա խոսում է անբարդավանության արդեն հիվանդակին և ծայրահեղ ներսերովին է մասը։ Ինչը որ չունեցան նույնիսկ բոլշևիկները որոշակի 20-ական, 30-ական թվականների խանդավառությունից հետո և սկսեցին գործակցել եկեղեցին, հասկանալով եկեղեցու դերը և նշանակությունը ոչ միայն այստեղ, այլև Սփյուռքում։ Ուրեմն դուք, որ մատնանշում եք այդ նախարարի հայտարարությունը, լուրջ մատնանշում եք արում, որ բացը հայտնում է իրենց ամբողջ կեցվածք և քաղաքականությունը, որը հմայվածություն է, ինքնասիրահարվածություն է, հեղափոխականություն է, բայց այդ ամենի չի հետևում երևում են իրենց պատվիրատների ականջները, որոնք ոչինչ չունեն հայության, հայազգային պետության և պետականության հետ։ Իրենց պատվիրատները դրսից են, որոնք բոլոր այս անցած տարիների ընթացքում համոզում էին նաև մեր իշխանությունների, նախորդ իշխանություններին էին համոզում, որ պետք է ռևիզիայի ենթարկել, վերատեսության ենթարկել ոչ պատմագիտությունը և ոչ պատմագիտությունը, ազատվել պատմությունից, կարճվածությունից, թոթափել այսպես ասած կոմպլեքսները, կոմպլեքսներից մեկը օրինակ ցենասպանության հետ կապված այդ կոմպլեքսներից պետք է ձեր բազարդեք և դառնալ համաշխարհային հանրության անդամներից մեկը, անդեմ և անդիմագից, ինչպես այսօր համաշխարհային հանրության
տարբեր պետական կազմավորումներ։ Եվ ուրեմն այդ նպատակին լծված գնում են եւ շարունակում են գնալ, եւ գուցե պետք է շարունակեն, քանի դեռ այդ ընթացքը կասեցված չի մեր հասարակության եւ մեր ժողովրդի կողմից, եւ քանի դեռ հայրատորի ձայնը լսված չէ մեր ամերիկյան կողմից, իբրև ստափեցուցիչ ձայն։ Որովհետեւ շատ ցավոք հասարակության մի հատված սա ուզում է մեկնաբանել եւ հայրատորի կեցված ուզում է մեկնաբանել, ինչ որ առանցին մանր շահիդական ներ եկեղեցական հաշիվներով, ինչ բացարձակ իրականությանը չի համապատասխան։ Ես մի փոքր լրացում եմ անել նախորդ հարցի, եւ հետո արդեն փոխանցում եմ շատ սրբազանի։ Իսկ Գյուրքի օրինակ դրսկությունը հիմնված է կարևորագույն երկու, այսպես ասած, իրականությունների վրա՝ վարտանան եւ թարգմանիչ, թարգմանիչ։ Երկուսն էլ այս կրթական քաղաքականության մեջ ստորադասվում են, վերաիմաստավորվում են, ինչպես կարող էին դունել Սկյուրքը, որ ինքը այս ապոչ տասնամյակների ընթացքում ինքը իր ինքնությունը պահպանել է վարտանանց այդ գաղափարախոսության և թարգմանչած գաղափարաբանության շնորհիվ։ Շատ պարզ է, որ Սկյուրքի բացարձակ մեծամասնությունը առավել ևս պետք է ընդվզի այս կրթական քաղաքականության դեմ։ Բայց իրենք հիմնվում են մի քանի սկյուրքահայ որոշ պատմաբանների վրա, որոնք օտար վայրերում կրթություն ստանալով յուրացրել են օտար մոտեցումներ, և իրենք նույնպես այդ ռևիզիոնիստական մոտեցումը ունեն հայ պատմաբանության և պատմաբանության նկատմամբ, անուններ չեմ ուզում տալ։ Միջև բացին անդրադառնալ, որ լայնի կարտակությունը մեր դա նախարարի ներդրումն անդրադառնալ, անկեղծ ասեմ, մի ժամանակ շոկային է հետ իր հայտարարությունը։ Ինչ է նշանակում, ուսուցիչները չպետք է որոշեն, թե ինչ դասավանդել։ Ծնողները չպետք է որոշեն, ինչ դասավանդել։ Ո՞վ պետք է որոշի։ Ո՞վ։ Կրթության նախարարության Միշել Պաշտոնյանը դիմստեն որոշեն, թե ինչ պետք է դասավանդի երեխեքը։ Պատմաբանները, մասնագիտական շրջանակի մարդիկ, եկեղեցին, առարկությունները արտահայտում, և դուք ասում եք, որ ով պիտի որոշի։ Գիտեք, միշտ չէ, որ կտրականությունը համոզվածության նշան։ Կտրականությունը նաև որոշակի ինտելեկտուալ դիֆիցիտի հետևանք է։ Եվ ինձ համար զարմանալի է, որ կարող է կրթության ոլորտը սպասարկող առաջին դեպքը դրսի հայտարարությունն այն։ Սա այս մասին։ Երկրորդը, ես եթե ուշադիր եղա, կարծանակեցի, թե պրոցեսները երբեմն սկսեցին։ Դա ինչ-որ բացահայտում չէ, որ դեպք անում, դուք գիտեք, որ նախընթաց տարիների միշտ է եղել է այսպես կոչված ունտրալիբերալ արժեքներ դավանող կազմակերպություններ, այսպես կոչված քաղ հասարակության ներկայացուցիչներ, որոնք որ մշտապես պայքարել են դպրոցից հայ եկեղեցու պատմություն առարկան դուրս բերելու դեր, կարծրատիպերի, այդվում նաև գենդերային ընկալումների ոչ, այսպես ասած, ավանդական մոտեցումների դեմ, և ես վկայակոչեցի փաստաթուղթ 2018 թվականի դեկտեմբերին հրապարակվեց 60 էջանոց փաստաթուղթ։ Ինչ է մենք մտածում ենք, երբ փաստաթուղթը պատրաստվեց 1 օրում, 1 ամսում, 2 ամսում։ Փաստաթուղթը տարիներով մշակված փաստաթուղթ է, տարիներով մտածված, ֆինանսավորված։ Հիմա Լուսիս Թենյասիս ես կազմակերպությունների անում է տվեքի, չէ, Transparency International, բաց հասարակություն, Սորոսի ինարը։ Կարող ես Հայաստանում գործող ձեռնարկություններն են փոքր ֆինանսավորել ես կազմակերպությունների գործունեությունը, հայտնի է, դրանք բաց տեղեկատվություն են, կարելի է տեսնել, թե որտեղից, և ինչ ծայրերը սպասարկում։ Դժբախտաբար այս մարդկանց հայացքները, ընկալումները, մոտեցումները այսօր առաջնություն են ստացել
այն մոտեցումների դիտորոշումների նկատմամբ, որոնք սպասարկում են միլազգային շահերը։ Կարծում եմ ասացիք, որ հաստորեն այս գրքերը 2020-ի չափորոշիչների շարունակությունն է դրամաբանության ստացել։ Հետո ասացիք, որ նույնիսկ ծրագրին չեն համապատասխանում, շրջվածին ծրագրից։ Այսինքն ծրագրերը ավելի վատն են, քան չափորոշիչները, որովհետև դրամաբանական ծողակը սա է, նշանում են չափորոշիչը ստանդարտը, որևէ առարկայի ներկայացվող։ Հետո ծրագրերը ըստ դասարանի, այսինքն որ դասարանում ինչ պիտի յուրացվի, ինչ բաղադրիչ բաժնի դիտելիքների, ու դրա հիման վրա ծրագրերի նոր գրում է դասագիրքը։ Այսինքն չափորոշիչները ավելի լավն են չակերտավոր, քան ծրագրերը, և նույնիսկ այս վատ ծրագրերից է շեղվել դասագիրքը։ Ես այս հետաքրքրել եմ, որ արցանագրում անենք, ինչ պատասխանեք։ Ուրեմն արդեն չափորոշիչները մեր կողմից անհասկանալի էին և անընդունելի էին։ Մի օրինակ բերեմ։ Ուրեմն չափորոշիչների մեջ քրիստոնեություն բառը գոյություն չունի։ Չափորոշիչներով նախատեսված է, որ դպրոցներում պետք է ուսուցումներ, դիտելիքներ փոխանցվեն Հայաստանի կրոնի մասին։ Տպավորությունը, որ Ֆիջիի կղզիի մասին է խոսքը, ոչ թե Հայաստանի մասին է խոսքը, որը որ ասենք առաջինն է քրիստոնեություն ընդունում։ Այսինքն էլեմենտար մի հատ օրինակ է դրվում, էլի։ Բայց մենք ասում ենք հետևյալը. հակառակ, որ չափորոշիչները մեզ համար ընդունելի չեն, դուք այնքան հետևողականություն ու բարեխղճություն չեք ունեցել, որ անգամ չափորոշիչներով սահմանված թեմաները չեք ընդգրկել դասագրքի մեջ։ Գոնե դուք ձեր արածը հարգեք։ Մեր ասածը սա է, այսքան։ Հիմա շարունակելով Արշակ Սրբազանին, Հայոց պատմության ուրեմն 7-րդ դասարանի չափորոշչով սահմանված ծրագրին պետք է լինեին հետևյալ թեմաները. քրիստոնեության առաջացումը և տարածումը, քրիստոնեությունը Հայոց քաղաքակրթության հիմնասյուն, քրիստոնեական վարդապետությունը, աստվածաշունչ, Հայոց եկեղեցու դերի ու աստեցության ընդլայնումը տարածաշրջանում, Հայոց եկեղեցու նվիրապետությունը, խորհուրդները, եկեղեցիների կառուցվածքը, ազգային եկեղեցական ժողովներ, Վարդանանց պատերազմը, տիեզերական ժողովները և Հայոց եկեղեցին, Հայոց եկեղեցին 7-ից 8-րդ դարերում, Հայոց եկեղեցին Բագրատունյան ժամանակաշրջանում։ Սա ծրագիրն է, և դասագիրքը պետք է գրված լինի ծրագրի հիման վրա։ Եթե դուք բացեք այս դասագիրքը և կարդաք, կտեսնեք, որ այդ թեմաներով, նախատեսված թեմաներով, հաստատված թեմաներով կամ նյութեր չկան, կամ եղած կսկտուր տեղեկություններն են սխալը։ Ի վերջո հետաքրական մի իրավիճակ է ստեղծվել այս դասագրքի հարցում։ Ուրեմն բոլոր մասնագիտական կառույցները, Ակադեմիայի պատմության ինստիտուտը, Երևանի պետական համալսարանի Հայոց պատմության ֆակուլտետը, Մանկավարժական համալսարանի համապատասխան ֆակուլտետը, բոլոր ազգագրության ինստիտուտը, հրապարակի վրա գործող, վաստակ ունեցող բոլոր պատմաբանները, մասնագետները դեմ են արտահայտվել, նշելով, որ ամեն էջում սխալներ կան։ Հիմա այսքանից հետո զարմանալի է ուղղակի կրթության լիազոր մարմնի համառությունը, որ շարունակում են համառորեն այս դասագիրքը պահել։ Այդ դեպքում մենք ինչ պետք է մտածենք, արդյոք սա ծրագրված ինչու՞ չէ, դավադրություն չէ։ Ի վերջո մենք ասում ենք, որ սա դեռևս ծիծեռնակն է, սրանից հետո ստեղծվելու է 8-րդ դասարանի դասագիրքը, մյուս դասագրքերը, իսկ ի վերջո մեր հայ մարդու ինքնությունը պիտի ձևավորվի և ձևավորվում է հայագիտական առարկաների միջոցով, չէ՞։ Հիմա եթե մեզ համար կարևոր իրադարձությունները պատմական խեղաթյուրվում են և իսկապես մենք չենք կարողանում, ընթերցողը չի կարողանում հասկանալ, որն է մեզ համար կարևոր, ինչ եք ուզում, ձեզ մեկ այլ օրինակ բերեմ, դեռևս խորհրդային տարիներից սկսած մի ավանդություն է եկեղեցականներին, որոնք կարևոր դերակատարություն են ունեցել մեր ազգային եկեղեցական կյանքում, ներկայացնել որպես մշակութային դեմքեր։ Մեսրոպ Մաշտոցի մասին կարդում ենք, բայց որևէ տեղ չկա, չենք հասկանում, այս Մեսրոպ Մաշտոցը ինչ է մասնագիտության։ Զինվորական է, եկեղեցական է, վարդապետ է։ Խոսում ենք թարգմանչած շարժման մասին, որը մեր քրիստոնեական ինքնության ամենակարևոր իրադարձությունն է, բայց հպանցիկ մի քանի նախադասության։
Իվերջո հստակ պետք է մեկ բան դրված լինի։ Մենք ինչ տեսակ մարդ ենք ուզում կերտել։ Մարդ, որը իր գիտելիքների շնորհիվ կապված է մեր հողին ու ջրին, իր ազգային ապունքներին, թե մի մարդ,